Վաղ տարիքից հայտնվելով հեռուստատեսությունում դերասանուհի Մարինկա Խաչատրյանը անմիջապես գրավեց հանդիստաեսի ուշադրությունը, արժանանալով երկրպագուների ջերմ վերաբերմունքին, սակայն այս տարիների ընթացքում Մարինկան ևս անմասն չմնաց սկանդալներից ու քննադատություններից, որոնք կապված էին ինչպես նրա անձնական, այնպես էլ գործնական կյանքի հետ։ Դեռ տարիներ առաջ խոսելով հեռուստատեսություն իր մուտքի մասին Մարինկան նշել էր. «Ես չեմ խուսափի այն փաստից, որ ճանաչված եմ։ Դա շատ հաճելի փաստ է ինձ համար։ Իհարկե դեռ մեծ ճանապարհ ունեմ անցնել ու չեմ կարող ինձ համար էլ լիարժեք կայացած դերասանուհի։ Չգիտեմ, որ տարիքում կարող եմ հստակ ասել, որ կայացած եմ։ Փառք Աստծո, փորձում եմ օգտագործել այն, ինչ խաղում եմ։ Դա օգնում է ինձ առաջ քայլել»։ Իմ առօրյան շատ տարբեր է շոու բիզնեսային կյանքից և մտածելակերպից, սակայն ոլորտում փորձեմ ձեռք բերել։ Երբ ես մտա ասպարեզ, 16 տարեկան երեխա էի, հիմա մեծացել եմ։ Այդ տարիներն ինձ շատ բան են տվել, շատ ամուր եմ դարձել, իմ տարիքից հասուն եմ դատում։ Ամեն ինչ այնքան արագ եղավ, որ ինքս էլ չնկատեցի, բայց իմ մեջ փոփոխություն կա դեպի լավը։ Իմ մանկականությունը ես չեմ կորցրել։ Իհարկե փորձից ելնելով գիտեմ տվյալ պահին, տվյալ վայրում ինչպես պահեմ ինձ, բայց ես նույն մաշոկն եմ, երևի ինձանից է, բոլորն ինձ այդպես են ընկալում, ոչ թե Մարինկա Խաչատրյան։ Ես ազատ, ակտիվ, ուրախ շպիտով մարդ եմ, բայց ոչինչ չի կարող փոխել ինձ, որ դառնամ լկտի։ Ես մտել եմ այս ամենի մեջ, բայց երբեք չեմ փոխել ու չեմ փոխի իմ տեսակն ու բնավորությունը։ Շատ ուրախ եմ դրա համար։ Ընկերներիս մեծ մասն ինձանից տարիքով մեծ է։ Դա պայմանավորված է աշխատանքային միջավայրով։ Ես շփվել եմ, շփվում եմ ու կշփվեմ ինձանից տարիքով մեծ մարդկանց հետ։ Իմ տարիքի ընկերներ ունեմ, բայց ինձ լավ եմ զգում մեծերի կողքին, քանի որ նրանցից նոր բաներ եմ սովորում։ Ես շատ ընկերասեր եմ, սիրվող, Փառք Աստծո, կողքիս ունեմ շատ լավ ընկերներ, որոնք միայն գործընկերներ չեն։ Դերասանուհի դառնալուց հետո շատ լավ մարդկանց հետ եմ ծանոթացել, սակայն երբեք չեմ անտեսում և անում իմ շրջապատի մարդկանց, ընկերներիս, ովքեր մինչև այդ էլ կողքիս էին։ Անդրադառնալով հարցին, թե ինչպես է արձագանքել իր շրջապատը իր հայտնիությանը, դերասանուհին նշել էր. «Քանի որ բոլորին դրական եմ վերաբերում, չեմ նկատում, որ իմ շրջապատում կան մարդիկ, ովքեր ինձ նախանձում են. Եթե այդպես է, ուրախ եմ, որ այնքան լավն եմ, որ ինչ-որ մեկը կարող է նախանձել. Բայց ես դրական եմ նայում դրան, ես չեմ ատում, քեն չեմ պահում, դա իմ բնավորությունն է»։ Ժամանակին Մարինկայի եղբայրը դեմ է եղել նրա կարիերային և անդրադառնալով այն թեմային, թե ինչպես են այժմ եղբայրը և ընտանիքի մյուս անդամները վերաբերում իր աշխատանքին, դերասանուհին պատասխանել էր. «Եղբայրը սկզբում չէր հարմարվում մասնագիտությանս հետ. Հիմա տեսնում է, որ մեծ հաճույքով եմ գնում աշխատանքի, փոխվել է. Շատ ուրախ ու շնորհակալ եմ, որ կողքիս է ու ինձ ուժ է տալիս, որպեսզի առաջ քայլեմ. Բոլորն արդեն համակերպվել են, որ շատ եմ սիրում աշխատանքս»։ Միայն եղբայրը սերդեմ մտածում էր, ես խորամանկ չեմ, կարող է սխալվեմ. «Փառք Աստծո, նման բան չեղավ ու ես ամուր քայլում եմ առաջ»։ «Փառք Աստծո, ես շնորհակալ եմ ընտանիքիս ինձ հասկանալու համար»։ Տարիներ առաջ դերասանուհին հրաժարվել էր ֆիլմերից մեկում գլխավոր դերից, քանի որ պետք է նկարահանվեր համբույրի տեսարանում, և շատ ռեժիսորներ դա համարում են ոչ պրոֆեսիոնալ մոտեցում։ Խոսելով այն մասին, թե ինչն է իրեն խանգարել նկարահանվել այդ դերում, Մարինկան նշել էր. «Ինձ շատերն են ասել տարիքից, թե կամ պրոֆեսիոնալ չլինելուց, բայց դա ընդհանրապես կապ չունի պրոֆեսիոնալիզմի հետ, դա մարդու տեսակ է. Ես հրաժարվեցի այդ կերպարից, որովհետև եթե խաղայի, լինելու էր արհեստ. Ինձ տհաճ էր լինելու և չուզելով էի անելու. Հայաստանում շատ քիչ մարդ կա, որ անում է դա, կարծում եմ, եթե անում են, ուրեմն ուզում են»։ Ես հեռուստադիտողի կարծիքն էլ եմ կարևորում. Հայաստանում դա չի ընդունվում որպես արվեստ, մարդիկ դրան վատ են վերաբերում. Թեև եթե այլ երկրում էլ լինեի, չէի նկարահանվի, դա իմ սկզբունքն է և երբեք չեմ նկարահանվի բաց տեսարանում. Բոլոր հայտնի մարդիկ էլ ուզում են, որ հասարակությանը դուր գան իրենց քայլերը. Չեմ կարող ասել ինձ համար մեկ է հասարակության կարծիքը. Ես ինչ-որ բան անելուց առաջ հաշվի եմ առնում մարդկանց կարծիքը. Հակառակը կնշանակի, որ արհամարում եմ իմ հեռուստադիտողին. Ինձ համար կարևոր է, որ ինձ ոչ միայն ճանաչեն, այլև սիրեն. Այս դեպքում համընկել են իմ տեսակն ու հասարակական կարծիքը»։ Խոսելով երկրպագուների մասին, դերասանուհին նշել էր, որ ինքը դեմ չէ, որ ուշադրության կենտրոնում է լինում հակառակը, յուրաքանչյուր աղջկա դա հաճելի է, սակայն
սակայն ինքը փորձում է չվիրավորել այն մարդկանց, ովքեր զգացմունք ունեն իր հանդեպ։ Եղել են դեպքեր, երբ մարդուն ընդունել են որպես շատ լավ ընկեր ու չեմ զգացել, որ նա զգացմունք ունի իմ հանդեպ։ Ես նման դեպքերում փորձել եմ առաջվա պես ազատ ու ընկերական չլինել։ Ես հաճախ չեմ սիրահարվում, կարող է ինչ-որ մեկին ասեմ, ինչ սիրուն տղա է, բայց ինձ համար շատ բարդ է խորը սիրահարվել ինչ-որ մեկին։ Ես շատ նվիրվող մարդ եմ ու փորձում եմ այնպես անել, որպեսզի չսխալվեմ։ Լինելով այս ասպարեզում, ավելի զգույշ եմ, կողակից չունեմ, սիրահարված էլ չեմ։ Կարծում եմ, շատ աղջիկներ են վախենում սիրել, որպեսզի չհիասթափվեն։ Սերը շատ սիրուն բան է, յուրաքանչյուր աղջկա համար դա երազանք է, բայց ունի իր ժամանակը։ Ես հիմա չեմ մտածում այդ մասին, պատճառն այն չէ, որ կարծում եմ, թե փոքր եմ, ուղակի դեռ չեմ հանդիպել այնպիսի մարդու, որ մտածեմ հարաբերություններ սկսելու մասին, չեմ հանդիպել իմ իդեալին։ Կան աղջիկներ, ովքեր ուզում են իրենց կողքին անթերի գեղեցկությամբ տղա լինի։ Ես ավելի շատ գնահատում եմ նվիրվածությունը, չեմ ասում շատ տգեղ տղա լինի կողքիս, բայց կարող եմ միջին գեղեցկություն ունենալ։ Կարևորը հոգով այնքան լավը լինի, որ դրան ուշադրություն չդարձնեմ։ Ես շատ նվիրվող մարդ եմ և ուզում եմ հանդիպեմ նույնպիսի մարդու։ Ատում եմ, երբ մարդիկ խափում են, եթե այդ գիծը նկատեմ, անմիջապես կհիասթափվեմ։ Ունեմ նեղացկոտ բնավորություն, բայց դա շուտ է անցնում, նույնն էլ ջղայնանալու դեպքում է։ Կարող է շատ ջղայնանամ, բայց հիմնականում դա իմ մեջ եմ պահում։ Հավասարակշռված եմ, ամուր, չեմ կորցնում ինձ, կարող է ինձ սառնասիրտ համարեն, բայց ես սիրում եմ բնավորությանս այդ գիծը։ Գաղտնիք չէ, որ հանրային մարդկանց մեծ մասի մոտ որոշ ժամանակ լինում է աստղային հիվանդություն և նրանք խոստովանում են, որ դա ևս չի շրջանցել իրենց, և անդրադառնալով այն թեմային, թե ինչպես է եղել այդ հիվանդության հետ իր հանդիպումը, Մարինկան նշել էր. «Իմ զբաղվածությունից ելնելով քիչ եմ ժամանակ տրամադրում շրջապատիս, մարդիկ ասում են, աստղայինը տարել է քեզ»։ Ոչ ոք ինձ չի հավատում, բայց անկեղծ եմ ասում, ես չեմ փոխվել ոչ մի առումով։ Այնպես էլ չի եղել, որ փոխվել եմ, հետո զգացել եմ, որ սխալ էի։ Կողքովս անգամ չի անցել այդ ամենը, ինչի համար շատ ուրախ եմ։ Ինքս ճանաչում եմ մարդկանց, որոնք հայտնի դառնալուց հետո շատ են փոխվում։ Դա ինձ համար ցավալի է։ Փորձում եմ հեռու մնալ նման մարդկանցից, ինքս ինձ կատեմ, եթե դա ինձ վրա տեսնեմ։ Ես ասեր մարդը միայն կարող է այդպիսին լինել։ Եղել են հարցեր, երբ մտածել եմ, որ կարող էի ավելի լավ անել, բայց թեր արժեքության բարդույթով, որպես այդպիսին չեմ տարապել։ Ես ինձանից դժգոհ չեմ, սակայն երբեմն ունենում եմ կոմպլեքսներ։ Կոմպլեքսներ ունեմ կապված գեստների հետ, հնարավոր է մարդիկ ինձ ընկալում են որպես ազատ մարդ, բայց կոմպլեքսներ ունեմ, որոնք ինձ շատ են խանգարում։ Գուցե դա ազդում է ինքնավստահության վրա, փորձում եմ շտկել դա։ Կարող է ուրիշին նայեմ և ասեմ, «Վա ինչ սիրուն է», բայց երբեք չեմ նայել հայելու մեջ և ասել, «Վա ինչ սիրուն եմ»։ Կարող է այդ պահին նույնիսկ շատ սիրուն լինեմ, բայց չնկատեմ, ինքնասիրահարված չեմ։ Իհարկե, գեղեցիկ արտաքինը գործի կեսն է, ես ինքնասիրահարված չեմ, բայց արտաքինս փոխել չեմ ցանկանում։ Ոճային փոփոխություններ կարող է անեմ, բայց ոչ պլաստիկ վիրահատություններ։ Ես նորմալ եմ վերաբերում պլաստիկ վիրահատություններին, եթե լինում է սիրուն ու չափավոր, սակայն չեմ ցանկանա ինձ վրա տեսնել դա։ Դեմքիս վրա դեռ ինչ-որ բան չի խանգարել ինձ։ Հաճախ մարդիկ իրենց քիթն են վիրահատում, փառք Աստծո, ես դրա կարիքը չունեմ։ Ես ինձ չեմ պատկերացնում այդ կերպարի մեջ», նշել էր դերասանուհին։ Բավականին տևական ժամանակ քննարկվում էր Մարինկա Խաչատրյանի և դերասան Դավիթ Աֆրիկյանի սիրավեպը, քանի որ նրանք միասին հանդես էին գալիս հեռուստասերիալներից մեկում։ Խոսելով իր և Դավիթի համագործակցության մասին, Մարինկան նշել էր. «Դավիթն իմ լավ ընկերն է, իրար ճանաչում ենք շատ վաղուց», ասաց, որ գլխավոր հերոսուհու նման կերպար կա և առաջարկեց, որպեսի ես խաղամայն։ Համաձայնելուց հետո կապվեցինք արդեն սերիալի պրոդյուսերի և ռեժիսորի հետ և մեր համագործակցությունը այդպես սկսվեց։ Այն տպավորությունը, թե ինքը համաձայնում է նկարահանվել այս կամ այն նախագծում միայն, երբ գլխավոր հերոսուհու կերպարը պետք է իրենը լինի, դերասանուհին կարծում է, որ չափազանցված է։ «Գլխավոր հերոսուհու կերպարն ինձ համար կարևոր է, քանի որ հիմնականում հեռուստադիտողն ինձ տեսել է գլխավոր հերոսուհու կերպարում. Սկզբունքային է, թե ոչ, դա չեմ կարող ասել. Մի փոքր ավելի աստղային կլինի. Ես ուրախանում եմ, որ ինձ առաջարկներ են անում հերոսուհու հետ կապված և եթե իհարկե ինձ համապատասխանում է, սիրով ընդունում եմ»։ Ինչ վերաբերում է Դավիթ Աֆրիկյանի հետ սիրավեպի մասին խոսակցություններին, Մարինկան նշել էր, որ իրենց հարաբերությունները շատ ջերմ են և ընկերական։ «Մենք շատ լավ ընկերներ ենք», նորից եմ ուզում նշել, որ միասին շատ շփում չենք ունեցել։ Սա մեր առաջին համագործակցությունն է, բայց ասեմ, որ նկարահանումներն անցնում են շատ լավ, շատ թեթև։ Խաղ ընկերոջից շատ բան է կապված
կախված, պետք է նա քեզ թեթևություն տա Դավիթի հետ աշխատում եմ հաճույքով եւ մեծ հույս ունեմ, որ այդպես էլ կշարունակվի։ Կարծում եմ մարդկանց շփոթության մեջ է գցել մեր համատեղ լուսանկարը, որը հեռուստասերիալից է արված, որը ես հրապարակել էի եւ լռելու սմայլիկ էի դրել։ Առհասարակ մեր թիմի հետ աշխատում եմ շատ թեթև, հաճելի։ Դերասանուհու խոսքով ինքը քննադատություններն այնքան էլ ցավագին չի ընդունում։ Իրականում դու քեզ չես կարող համարել ստացված արտիստ, դերասանուհի, եթե չլինեն քննադատություններ, քանի որ երբ քեզ քննադատում են, փնովում են քո մասին, անընդհատ խոսում են, դա արդեն գովելի է, քանի որ դու հետաքրքիր ես մարդկանց։ Ես ուրախ եմ, որ միշտ հիշում են քննարկում եւ քննադատում, նշել էր դերասանուհին։